հարևցես արեմդյան հայաստանի pedagogan հերոստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արեմդյան հայաստանի ռուսաստանի գոմե ճանաչված զարածքներու հարցը անհանգստացուցած է թուրք քաղաքական կորդիչին արցախի մեջ նոր եւս 17 ընտանիք ապահովված է փնագարաններով բուրջ համուդի մարաշ փողոցը հայերու դարակի ինքնության վկան է YouTube արքելափագես թուրք դեսպանի հայերու թե միրակորձված ցեղասպանությունը զղտող դեսանույթը Ամերիկյան CBS News Ալիքը Կոստանդու Բոլիսը ներկայացուցած է Հունաստանի գազմին մեջ։ Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի նախագահ Ռաֆիկ Օրտոսյանի հայտարարությունը։ Բարգաբզուկ, աշխարհի ամենահին հայկական նվագարաններն մեկը։ Ի պարտի գուսակցության նախագահ Մերալ Ակշեները ելույթ ունեցած է Թուրքիո խորհրդարանի մեջ, որ ընթացքին քննադատական դալով Ուկրաինայի թեմ Ռուսաստանի ռազմական գործողություններուն Ակշեները մասնավորապես ասաց է։ Ռուսաստանի Տաշնության նախագահ Պուտինը չի ճանչնար Ուկրաինացի ժողովրդի կամքը, ան չի հարկեր անոնց քաղաքական ինքնորոշությունը, այժմ պատժամիջոցներու ժամանակն է։ Նշելով, որ Էրդողանը հետևողական դիրքորոշում չէ ցուցաբերած այս հարցակման, Ակշեներն ասաց է, երկու երկիներու հարաբերությունները հավասարակշռված եւ սիմետրիկ չեն։ Այս հարաբերությունները հոգուտ ռուսաստանի են։ Անընդհատարցած է բռնազավթված արեմդյան Հայաստանի գարս, կարին եւ արդահան նահանգներուն, նշելով, որ վերոնշյալ շրջանները նախկին ժամանակ եղած են ռուսաստանի գազմին մեջ։ Գցանգանանք հիշեցնել դիգին Ակշեներին, որ թեև Անգարսը, Գարինը եւ Արդահանը կներկայացնե որպես Ռուսաստանի մաս, Ռուսաստանը 1917 թվականի դեկտեմբերի 29-ին արդեն իսկ ընդունած է Արևմտյան Հայաստանի անկախությունը նշված շրջանները ներառյալ։ Արցախի Հանրապետության Բնակարանային Հարցերու Կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանի գլխավորությամբ տեղի ունեցած է Մայրաքաղաքի Թումանյան փողոցի նորակառույց սահամասի բնակելի շենքերու 3 սենյականոց բնակարաններու վիճակահանությունը։ Աղբյուրի հաղորդմամբ վիճակահանության մասնակցած են 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված կամ անհայտ բացակայող ճանաչված անցերու 17 ընտանիքներ։ Հարաճիգային նախադեսված է ավելի քան 130 փնագարաններ դրամատրել սոցիալական դարբեր խումբերու ընտանիքներուն։ Բեյրութի բուրջ համուդի մարաշ փողոցը իր նբարեղենի խանութներով բացպատուհան է հայ համայնքի համար իր խոհարարական ավանդույթներով։ Բուրջ համուդի մուտքի մոտը սկսած երկար նեղ փողոցը լի է փոքր նբարեղենի խանութներով, ցուցանակները գրված են արաբերեն եւ հայերեն։ Անուններու մեծ մասը եկած է արևմտյան Հայաստանի մարաշ քաղաքեն Դեմբելյան, Ներսես էլ Հալաբի, Գարո կամ Խանո սրճարան։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ YouTube արտագարկելափագածի դեսանույթը, որտեղ Թուրքիո խորհրդարանի նախկին պատգամավոր եւ նախկին նախարար, իսկ այժմ Չեխիայի մեծ Թուրքիայի թեսպան Էգեմեն Բաղոշը զոհտած է հայերութեմ իրականացված ցեղասպանության փաստը։ Տերևս 2020-ի ապրիլին նկարահանված դեսանույթը նախ հերացված է թուրքական գայքի YouTube-յան ալիքեն։ Ավելի ուշ նույն դեսանույթի իր անձնական YouTube-յան ալիքին դեղատրած է նաև Բաղոշը։ Համաշխարհային վիդեո հարթակ այս անգամ ևս արգելափակած է նշյալ դեսանույթը, որպես արգելափակման հիմնավորում այնտեղ նշված է արգա ադելության խոսքը։ Ամերիկյան հերոստատեսության Ռուսաստան-Ուկրաինա պատերազմի վերաբերյալ լուրերու ընթացքին ցուցադրված քարտեզի վրա Կոստանդուպոլիսը ներկայացված է որպես հունական տարածք։ Թուրքական կողմի ապատեղեկատվական փլույթի քարտեզ օգտագործելու համար անհապաղ բացատրություն տալու պահանջին ի պատասխան ամերիկյան հերոստալիքը արձագանքած է անմիջապես։ Ներողություն խնդրած է տեղի ունեցածի համար, հավաստիացնելով, որ սխալը ճշտված է։ Նման սխալներ հետագային թույլ չտալու համար CBS News հեռուստաընկերությունը նշած է, որ գվերանայի հրապարակման գործընթացը։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի նախագահ Ռաֆիկ Օրտոսյանը դիմադրի է չին քրարում կատարած այն մասին, որ Ադրբեջանի մեջ սկսած են զգուշանալ հայկական հուշարձաններուն վերաբերող հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի մեջ արգա արխիվային նյութեր են։ Կմեջբերենք Ռաֆիկ Օրտոսյանի քրարումը։ Դեմոկրատիկ մուսավատ թերթը ի պաշտպանություն Ադրբեջանի մշակույթի նախարարի գեղց հայտարարություններուն փաստերը կներկայացնե գլխի վայր, իբր ես նույնիսկ Շահբուլախի բերդը կհայտարարեմ հայկական։ Ինչպես նաև գսկուշացնե, թե իրենց մասնակետները եւս ունին ալբանական հուշարձաններուն վերաբերող հին արխիվային լուսանգարներ, եւ եթե Հայաստանը թիմ է միջազգային թադարան, ապա կբարդվի։ Հարկը համարեմ գրգին հիշեցնել, որ հայկական հուշարձաններու նկատմամբ ցանկացած ոդնցկություն հնարավոր է փաստագրել մեր հարուստ արխիվի շնորհիվ։ Հետևաբար հակայի թադարանի որոշում են անհետևանք խուսափիլ հնարավոր չէ։
Արևմտյան Հայաստանի տարածքին առաջին անգամ բարգապզուգի բատկեր գտնված է այն թափ քաղաքի մոտ գտնվող Բալադի բադի քանդակին, որը թվագրված է մեր թվարգութենեն առաջ 1300 թվականով։ Նվակարանի ձագման պատրաստող վարպետներու և նվակողներու մասին դեղեկությունները շատ կծկդուր են։ Այնուամենայնիվ գա բարգապզուգի առաջացման հայկական ավանդաբադին։ Բարգապզուգի առաջին օրինակը հայտնաբերված է շումերական հնավայրի մեջ և թվագրված է Քրիստոսեն առաջ 3-րդ հազարամյակով։ Հայրենի մեջ այս նվակարանը ունի մի քանի անվանում՝ բարգապզուգ, բգու, բարգապգու, դիկ, տգջոր։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սասնագեղեն երկու հարս, լեյլում է լելե, լեյլում է լելե, լելելե մայրով, մտել են գետ կլով են, սևիք սիրում շատ խորոդիկ, խորոդիկ մայրով, ելեր են ապտով են, լեյլում է լելե, լեյլում է լելե, լելելե մայրով, կանցնարան հատ կշով են, սևիք սիրում շատ խորոդիկ, խորոդիկ մայրով։ Դես Անովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։